Engarnan Vaenek. Var sevgili Kore'm. Սակամ վերջնական նկի վարդույն մեր, հրուսանախագիցը սրոմեք համարին էրքով ուղարկեք ձեր SMS-ները,
Սիրելի բարեկամներ, իսկ հիմա հասկանանք, թե ինչ տպավորություն է թողել Վարդու հարսանեկան երգը եւ Ազատ ոճի այս կատարումը մեր ժյուրի անդամների վրա եւ սկսենք հյուր ժյուրից, մեր սիրելի սոխակից Նաիրուհի ես մեկ անգամ ծափահարություններ ձեզ եւ առաջին երգի եւ երկրորդ երգի ընդհանուր տպավորություն։ Օգտվելով առիթից ես կամենում եմ իմ ամբողջ Արցախի ժողովրդի շնորհակալությունը հայտնել ձեզ այս հրաշք միջոցառման համար, ձեր շանթ հերոստատեսությանը, թող չլիներ այս պատերազմը, հայրենիքը մեզ հետ էր, մենք էլ հաղթեցինք, մեր արվեստում էլ էլի արկա է հայրենիքը եւ էլի ինձ թվում է Արցախ աշխարը այդ բնագավառում էլ վերել կապրի, շնորհակալություն որ կակ։ Շնորհակալություն։ Իսկ Վարդուհուն ինչ կասեի, արվեստը բանականությամբ, գիտությամբ հնարավոր չի ապացուցես, պետք է համոզես, համոզեցիր սիրելի Վարդուհի, եւ այն երգում հրաշալի էր, եւ մյուս երգում, ես այդ երգերն էլ կատարել եմ, հիանալի ես երգում։ Բարբարը լավ էր, տիկինը։ Բարբարում ոչ մի բացասական բան չկա։ Ուժումները, քյորլները, ցախ կար, ճիշտ է։ Չէ, երեկ ես հարցազրույց է իրենց հետ։ Գիտեմ, դուք հանդիպել եք երեկ։ Երբևիցե մի բացասական բան չկար, ես Ալայի հետ է եկիսում, ասում հիանալի մեր բարբարին տիրապետում են, ախեր մեր բարբարը շատ դժվար բարբար է։ Պրակտիկորեն անհնար է միջև էր յուրացնել։ Դե դա ընդհանրապես կախված է եվ իրան ծուշչից, եվ այդ գործիքային անսամբլից, որ իրենց տրամադրում է, որ պիտի լավ երգեն, ճիշտ երգեն։ Վարդու, առաջինն էլ, երկրորդն էլ ձեզ բավարարում է։ Բավարար է։ Շնորհակալություն տիկին Նաիրուհի։ Լեգենդից մի պլյուս ստացանք, ո ալլա, ինչ կասեք դուք։ Ես շատ ուրախ եմ, որ մեր Վարդուհին վերադարձել է, կամա թե ակամա վերադարձել է, Երանի արդեն այլևս ոչ մեկ չգնար վերադառնալու ակնկալիքով անգամ, ուղղակի մնային, եթե ուզում եք ծափահար։ Ալլան, հենց նախադասությունը ավարտում է, ծափահարեք, ինքս իր մասը։ Սովոր է։ Ես էլ եմ ուզում ասել, որ իհարկե առաջինը դա պետք է իրավունքով ասեր տիկին Նայրուհին, բայց իսկապես ես շատ բանիմաց չեմ արցախյան բարբարի, չնայած ականջը շոյում է, որտեվ գրեթե ամեն տարի, արդեն չգիտեմ քանի տարի ենտեղ լինում ենք, ունենք ընկերներ, համերգներ ենք ունենում, բայց ուզում եմ ասել, որ այնքան ճիշտ է իր երգում, այնպես է իր խաղում, ոնց որ հենց դու արցախցի լինեիր, ոչ թե երևացի, եւ դա ամեն մարդ չի կարող այդպես անել, եւ անկեղծ ասեմ, ինձ առաջին երգը ավելի տպավորվեց, քան երկրորդը, բայց ընդհանուր շատ լավ է, ապրես, որ եկել ես։ Շնորհակալություն։ Օյմ հրաշք կոստյումավոր, լուսավոր ու փառավոր։ Միանգամից ասեմ, այսօր ներսես կարոտ կա, ցանկություն կա, ուզում եմ ողջունեմ Ֆլորայիս Մարտիրոսյան, կարոտել եմ ահավոր այն հայկական ասացվածքով ասած ամբողջ գիշեր շուքի հետ կռիվ եմ տվել, հա, Ֆլորայիս, սենց շուքի, շվակի հետ, ամեջքով ինձ կանգնած մի անգամ ֆռաց նայեց ու տենց ինչ-որ բան կա, չգիտեմ, սիրում եմ քեզ Ֆլորա, ինչ ասել, դա գաղտնիքա։ Ասեմ, ամեն դեպքում վերջին շրջանում ես իմ աչքով, հոգեբանությամբ, զգացողությամբ կարողանում եմ հետևել Արցախի մշակույթին, ես իհարկե շոքի մեջ էի, երբ որ ես տեսա Արցախի Պարի պետական անսամբլի մի պար, որը պարում էր արցախցի կինը, ես այդտենց շոկ չեմ ապրել, ես այդտենց շարժումներ չեմ տեսել, բայց կինը չի կորցնում իրականությունը, դա միա չեմ կարող, ես կուզենամ անպայման այդ բարերին նաև մենք էլ ծանոթանանք, որովհետև հոգեբանությունը, մոտեցումը եւ իհարկե Արցախսու աշխարը ուրիշ է, դա նաև երևում է ինձ երկերի մեջ, որովհետև իմ համար մի հատ կարևոր բան կա, այդքան տարիներ մնալ օտարության մեջ, ունենալ Իրանը ու տարբերվել շատ ռիսկի, ես դրա առաջ խոնարհվում եմ, որովհետև Արցախի երկերի մատուցման ֆորման էլ ա ուրիշ, մոտեցումն էլ ա ուրիշ, առավել եւս, չգիտեմ, հոգեբանությունը, որովհետեւ նայեք, երկից եք լսեք, հարցը քաչալապանա, բայց մեջ ասելիք կա, հումոր կա, մատուցում կու ամենակարևորը սեր կա։ Վալես, ասեմ, երկը լավ երգեցիր։
Աղցաս ու հոգեբանությամբ իր մտածմամբ պիանով էլ սաղ տոչներ։ Բուլը։ Լելա։ Երկրորդ երգը իհարկե այն երգն է, որ ամեն մարդը յուրովի է կատարում, դու կատարեցիր յուրովի, բայց ասեմ, որ ինձ փշակ հաղեցրեցիր, չէ, բայց ինքը սիրուն էր։ Ես ուրիշ բան էի սպասում, ոչինչ, որ հետդ անկեղծ եմ։ Լևոն, դուք միշտ եք անկեղծ, մենք ձեզ դրա համար սիրում ենք։ Ես կարծում եմ, իմ ասելիքը SMS-ների վրա չի անդրադառնա, SMS-ը կգա իր խոթով։ Ամեն մարդ թող այս կյանքում իր SMS-ն ունենա։ Բրավո։ Շնորհակալություն։ Վարդուհի Գրիգորյան 01 համարի ներքո, քվեարկեք, քվեարկեք ակտիվ, որպեսզի նա էլ չհեռանա։ Իսկ անհնարավոր է շատ։ Շնորհակալություն։ 01 համարի